եւ շարժվենք առաջ։ Օրակարգի երկրորդ հարցը Երևան քաղաքի ավականու 2019 թվականի դեկտեմբերի 25-ին 186-ն որոշման մեջ փոփոխություններ կատարելու եւ գումար հատկացնելու մասին հարցն է զեկուցող Երևանի քաղաքապետի տեղակալ Սերգեյ Ներսեսյան։ Պարոն Ներսեսյան, խնդրում եմ։ Հարգելի պարոն քաղաքապետ, ավականու հարգարժան անդամներ, Երևանի քաղաքի ավականու 2019 թվականի դեկտեմբերի 25-ի 186-ն որոշման մեջ փոփոխություններ կատարելու եւ գումար հատկացնելու մասին Երևան քաղաքի ավականու որոշման նախագծով առաջարկում է կատարել հետեւյալ փոփոխությունները։ Երևան քաղաքի 2020 թվականի բյուջեով ամանորյա միջոցառումների իրականացման նպատակով նախատեսված 100 միլիոն դրամ գումարը վերաբաշխել Պարուստային ֆոնդի վարչական մաս, որի արդյունքում Արցախի Հանրապետության մայրաքաղաք Ստեփանակերտի թիրախավորման հետևանքով վնասված քաղաքացիական ենթակառուցվածքների եւ օբյեկտների վերականգնողական կապիտալ աշխատանքների իրականացման նպատակով Երևան քաղաքի 2020 թվականի բյուջեի Պարուստային ֆոնդի վարչական մասից հատկացնել 100 միլիոն դրամ բյուջետային ծախսերի տնտեսագիտական դասակարգման այլ կապիտալ դրամաշնոր համայնքների հոդվածով։ Ելնելով վերոգրյալից, առաջարկում եմ Երևան քաղաքի ավականու 2019 թվականի դեկտեմբերի 25-ի 186-ն որոշման մեջ կատարել համապատասխան փոփոխություններ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություններ։ Խնդրում եմ հարցերի համար գրանցվել։